Հրապարակ թերթը գրում է. Տևական ժամանակ խոսում եմ պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Իշխան Զաքարյանի խմբակցությունից դուրս գալու մասին։ Զաքարյան նորերս խմբակցության ղեկավարությանը հայտնել է, որ որոշումն արդեն կայացրել է և ըստ ամենայնի առաջիկայում կհրապարակի։ Պրոցեսը, որը սկսվել էր ամիսներ առաջ, գուցե նոր ազգային ժողովի կազմավորման առաջին իսկ պահից, պարզապես սառեցվել էր Արթուր Վանեցյանի շնորհիվ։ Թերթի տեղեկություններով նա նախատել է Զաքարյանին հորդորել խմբակցությունը լքելու դեպքում մանդատից հրաժարվել։ Սակայն Զաքարյանի ԿՊԱ-ական ընկերները Խաչատուր Սուքիասյանի ղեկավարությամբ ավելի համառ են գտնվել։ Իշխանությանը հաջողվել է Զաքարյանին պոկել ընդդիմությունից, և առաջիկայում նա կհայտարարի, որ գործունեությունը շարունակելու է անկախ պատգամավորի կարգավիճակում։ Ի դեպ, լուրեր կան, որ մանդատից կարող է հրաժարվել նաև Արմեն Չարչյանը։ Պատգամավորը որոշել է ընդունել քաղաքացիական պայմանագրի նախապայմանը՝ հրաժարվել մանդատից, ազատ արձակվել և վերադառնալ հիվանդանոց մասնագիտական աշխատանքի։ Գրում է Թերթը։ Իրավունքի տեղեկություններով պետական կուսակցական հասարակական գործիչ և հրապարակախոս Վանո Սիրադեղյանի աճյունը գտնվում է Հարևան, Վրաստանում։ Ժողովուրդ թերթը գրում է. Իջևանում տեղեկություններ է տարածված, թե Սիփան Փաշինյանը գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Հավաստի աղբյուրներից ստացված տեղեկատվության համաձայն, ազգային ժողովի նախկին պատգամավոր Սիփան Փաշինյանը տեղափոխվել է Ուկրաինա, ուր Վիգեն Բադալյանի աջակցությամբ բուքմեքերական ընկերություն է բացել։ Այդ գործում նա այնքան է հաջողել, որ նրա ընկերությունը ճանաչվել է Ուկրաինայի լավագույն բուքմեքերական ընկերությունը, գրում է Թերթը։ Հրապարակ թերթը գրում է, վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկ այցելել է Կապան քաղաքացիական պայմանագրի թեկնածուի հոր հոգեհանգստին։ Վաղ առավոտից քաղաքում աննախադեպ աժոտաժ է եղել։ Ոստիկանական ավտոմեքենաների հոծ ներկայություն։ Կապան համայնքում ԿՊ-ի թեկնածու Դավիթ Դանելյանի հայրն օրերս կորոնավիրուսից մահացել էր։ Ութեև Փաշինյանի Կապան այցի հիմնական նպատակը Դանելյանի հոր հոգեհանգստյան արարողությանը մասնակցելն էր, սակայն դրանում սյունեցիները նաև քարոշճական քայլ էին տեսնում, հանուն իշխանական թեկնածուի, գրում է Թերթը։